2017-2018 ուսումնական տարին նախապատրաստված սկսելու հանրակրթական դպրոցների ուսուցիչներին եւ տնօրեններին անհրաժեշտ մեթոդական օգնություն կազմակերպելու նպատակով կրթության ու գիտության նախարարի հրամանով մարզերում եւ Երևան քաղաքում հանրակրթական դպրոցների ուսուցիչների եւ տնօրենների օգոստոսյան խորհրդակցություններ են կազմակերպվում։ Վանաձորի Շառնազնավորի անվան մշակույթի պալատում Լոռու մարզի հանրակրթական դպրոցների մանկավարժների օգոստոսյան խորհրդակցությունը կայացավ, որը վարում էր Լոռու փոխմարզպետ Հովհաննես Թադևոսյանը։ Խորհրդակցությանը մասնակցում էին նաև կրթության և գիտության նախարարի տեղակալն ու հանրակրթության բաժնի պետը։ Խորհրդակցության մասնակիցներին ողջույնի և օրհնանքի խոսք ասաց Կուկարես թեմի առաջնորդ Սեպու արքեպիսկոպոս Չուրջյանը։ Ինքնուրույնը ինձ վերադարձնել է ուսուցիչները, սովորացնելով պատմությունը հայ ժողովրդի, բացարձակ ինձ համար արժեքի, սովորացնելով հայ քաղաքականությունը ու հայոց ուսուցողականությունը։ Եվ ապա եկեղեցական կրոնական համապատասխան քաղաքականությամբ ես իմ ինքնությունս ձեռք եմ բերել կամ եկել ներծել օդարացումից։ Սա իմ կյանքի օրինակն, որով ես շփվում եմ ուսուցիչներին միշտ այստեղ, այս հայացքով, այս աչքերով, որ ուսուցչի մեջ ես տեսնում եմ մեր մանուկների, մեր վաղվա Հայաստանի քաղաքացիների ինքնության կերպիչների, ազգային նկարագրի և ազգային պատկանելության գիտակցությունը տվող մարդու ուսուցչի մեջ այս եմ տեսնում։ Եվ դրա արդյունքում է, այդ ուսուցիչների աշխատանքի արդյունքում է, որ այստեղ մենք ունենք հաջողություններ։ Մասային ենթակայության 150 դպրոցում աշխատում է 3126 ուսուցիչ։ Ուսումնական տարվա աշխատանքային գործունեությունը ներկայացրեց Լոռու մարզպետանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետը։ Անցած ուսումնական տարում ուշադրության կենտրոնում շարունակել են մնալ հանրակրթությունում տեղի ունեցող բարեփոխումները, որոնք ուղղված են դպրոցների ժողովրդավարացմանը, կառավարման և մեխանիզմների կատարելագործմանն ու թափանցիկության ապահովմանը։ Մարզում շարունակել են դպրոցների վերանորոգման, տեխնիկական վերազինման և գույքի թարմացման միջոցառումները։ Ուսուցիչների մասնագիտական կարողությունների բարձրացման ուղված քայլեր ևս ձեռնարկվել են։ Իր խոսքում առանձնացնում է մարզում ոլորտի գլխավոր պատասխանատուն։ Ծայցյանը խոսում է ոլորտում այսօր առկա խնդիրների մասին։ Գնով իր երեխային տանելու է այն դպրոց, որտեղ ուսուցման որակը բարձր է, ինչքան էլ հեռու լինի, որտեղ լավ են սովորեցնում, այդ դպրոցը աշակերտների խնդիր չի ունենում։ Աշակերտների խնդիր չունենալով կարողանում է դպրոցը նաև իր ամենօրյա խնդիրները լուծել, վերանորոգում իրականացնել դպրոցում, գույք ձեռք բերել, պատշաճ պայմաններ ստեղծել և ուսուցիչների և երեխաների։ Այդ մրցակցությունը կարծես թե ամբողջությամբ չի իրականացավ, երևի այստեղ և դուք, և մենք մտածելու խորհուրդների դերը այստեղ այս հարցում։ Յուրաքանչյուր դպրոցի տնօրեն, երբ ընտրվում է, կարևորագույն փաստաթուղթ տնօրեն համար զարգացման ծրագիրը, խորհուրդը լսում է, հավանություն է տալիս, տնօրենը ընտրվում է, մի անգամ ես չեմ հիշում, որևէ խորհրդի նախագահ ինձ ասի, գիտեք ինչ, պարոն Սարգսյան, մենք դպրոցի խորհրդով լսեցինք դպրոցի տնօրենի հաշվետվությունը, հայեցակարգային այս կետերը չի իրականացվում։ Այդ հայեցակարգը ընտրության վրա դրվում է մի տեղ, հաջորդ ընտրության ժամանակ դրվում է տնօրենի որտանի արտագրի ամիս ամսատին փոխի։ Խորհուրդները չեն գործում։ Նու հատուկ եմ խորհուրդները կամ որ գործում։ Առանձին կետով կարևորվեց նաև ռազմահայրենասիրական դաստիարակությունն ու 12-ամյա պարտադիր ուսուցումը։ Անդրադառնալով ես եմ պատիվ ունեմ ծրագրերին։ Սադյան ուսման որակի գլխավոր օղակը համարում է հանրակրթությունը, որը հիմքն է ոլորտում հետագա հաջողությունների։ Հիմնական դպրոցում պետք է ստեղծել հիմքեր, որպեսզի երեխան ցանկություն ունենա շարունակել իր ուսումը միջնակարգ դպրոցում, ավագ դպրոցում կամ հասարակական միջնասիրական հաստատություն։ Եթե երեխան հիմնական դպրոցը մի կերպ է ավարտում, հավանականությունը շատ մեծ է, որ նա այդ ցանկություն չունենա գնալ շարունակել։ Դրա համար շատ բան կախված է, թե ինչ մակարդակի ուսուցում է իրականացվում հիմնական դպրոցում։
ամենօրյա աշխատանքի միջոցով նզպող ուսուցիչների հետ միասին պետք է դաստիարակել սերում, որը չխուսափի զինվորական մասնագիտությունները ընտրելու։ Այսօր կամ այս համար մեր երկրի համար շատ կարևոր է։ Լոռու մարզպետի նախաձեռնությամբ 2017-ի հունվարից մեկնարկել է մարզում սմարտ դասանների ձևավորման իրականացման գործընթացը։ Առաջին փուլով սմարտ դասաններ կառուցվել և գործում են մարզի թվով 12 դպրոցում։ Երկրորդ փուլում արդեն նախատեսվում է սմարտ դասաններ հիմնադրել մարզի թվով 5 դպրոցում, որոնց նախագծային աշխատանքներն արդեն սկսվել են։ Այս օղակում Լոռու մարզպետանը համագործակցում է ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի հետ, իդեմս Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի, և ներմուծում նոր առարկա, որը զարկ կտա նորագույն տեխնոլոգիաների զարգացմանը։ Ուսումնական հաստատություններում, ինչպես ուսուցիչների շրջանում, այնպես էլ աշակերտների, համակարգչային գիտություն առարկան հանրապետությունում կիրառելու համար մարզպետի առաջարկով Լոռին կլինի պիլոտային մարզ, վարչապետ Կարապետյանի հավանությունն արդեն կամ 3000-ից ավելի աշակերտ կար ժամանակահատվածում ծրագրավորման հաջողություն հասցրել է ունենալ սմարթ մարզում, ծրագրային քայլերը շարունակվում են։ Ոլորտում առկա ալներիքներն ու հնարավորությունները ներկայացնում է Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի բիզնես ծրագրերի զարգացման ղեկավար։ Ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի և Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի կողմից մշակվել են գործողությունների շարք, որը նախատեսում է իրագործել Լոռու մարզպետարանի հետ համատեղ մեկ կարևոր ընթացքում, այն է՝ ձևավորել մասնագիտական և մանկավարժական փորձագիտական խումբ, մշակել համակարգչային գիտություն առարկայի թեմատիկ ուսումնական պլան, մշակել մեթոդական ձեռնարկի էլեկտրոնային տարբերակ, ստեղծել առցանց հայալեզու հարթակ, կազմակերպել շուրջ 160 ուսուցիչների վերապատրաստման գործընթաց, մշակել առարկայական նոր դասագիր, վերլուծել և գնահատել ծրագրի ընթացքը և հարցունքները։ Նախնական հավանությունը պետական միջոցներից ֆինանսավորել, մասնակի ֆինանսավորել այս ծրագիրը, այնպես որ վերջնական որոշման դեպքում միասին աշխատենք և այս իգորդային ծրագիրը դնենք Հայաստանում և հետագայում Լոռու մարզը օրինակ կհանդիսանա հանրապետության բոլոր տեսակների համար։ Հորդակցյանը ելույթով հանդես եկավ նաև կրթության գիտության փոխնախարարը, ով ներկայացրեց նախարարության քաղաքականությունը ոլորտում բարեփոխումներ իրականացնելու ուղղությամբ։ Գլխավոր կետում ունենալով երբեմնի մեծ հարգանքն ուղղված ուսուցչի մանկավարժի նկատմամբ։ Կառավարության կողմից և կրթության նախարարության անմիջական մասնակցությամբ մշակվում է մինչև 2030 թվականի կրթության պետական ծրագիրը։ Ամբողջ կրթական համակարգը ընդհանրապես գործում է հիմնված այս կրթական ծրագրի վրա, այս պետական կրթական ծրագրի վրա, որը ունի 3 բաղադրիչ. հանրակրթության պետական ծրագիրը, որը մշակվում է այսօր համաշխարհային բանկի համապատասխան մասնագետների հետ, բարձրագույն կրթության պետական ծրագիրը, որը մշակվում է ՅՈՒՆԵՍԿՕ-ի հետ միասին, և միջին մասնագիտական կրթական ծրագիրը Եվրոպական կառույցների հետ մշակվում։ Կարելի ասել, որ բոլոր 3 ուղղություններով պատշաճ հայեցակարգերը արդեն պատրաստ են և նախատեսվում է 18-20 թվականների բարեփոխումների մի լուրջ փաթեթ, որից հետո իմ խորը համոզմամբ և մեր նախարարության գնահատականով 20 թվականից սկսած պետք է մեր կրթության որակը էապես փոխվի։ Հորդակցյան վերջում կրթության ոլորտի ներկայացուցիչները հնարավորություն ունեցան իրենց ուզող հարցերի մասին բարձրաձայնել, որոնց էլ տրվեցին պարզաբանումներ։ Անահիտ Կարապետյան, Նարեն Ավագյան, Մոլորակ։